Ազգային ժողովի աշտական հանզնաժողովների համատեղ նիստում 2025 թվականի պետական բյուջեի նախնական քննարկումն է։ Ներկա է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բացման ելույթը սկսում է պետական բյուջեի ընկալման իր խոսքերով ճիշտ դիտանկյունից, հիշեցնելով հայացակարգային մեխանիկ արքա խոս բանաձևեր։ Այդ բանաձևերից առաջինը հետևյալն է. Հայաստանն իմ օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է։ Երկրորդը հետևյալն է. ԵՒ հարստացիր եւ հարստար հարստացրու 3-րդ բանաձևը հետեւյալն է Հայաստանի ապագան կախված է 1 մարտից եւ այդ 1 մարտը դու ես 4-րդ բանաձևը հետեւյալն է Հայրենիքը պետությունն է Սիրում ես հայրենիքդ ու ժողացրու պետությունդ 5-րդ բանաձևը հետեւյալն է Այստեղ պետություն, այստեղ հաց, այստեղ հայրենիք, այստեղ կաց Բանաձևը դնելով իրական Հայաստանի հայացակարգային շրջանակի մեջ հենց այս դիտանկյունից է սկսում բյուջեի քննարկումները։ Հայաստանի հանրապետության բյուջեն մեր խավական ընտանիքի բյուջեն է, որովհետև այն ձևավորվում է մեր բոլորիս Հայաստանի հանրապետությունում ապրող եւ գործունեություն ծավալող քաղաքացիների եւ Պետական բյուջեի ձևավորման հիմնական աղբյուրն աշխատանքն է, ասում է Վարչապետը, որովեայլ ցորտիկ գույություն ունի։ Պետությունը միայն ու միայն սեփական քաղաքացիների համընդհանուր բարեկեցությունն ապահובելու ցորտիկ է, կամ ժողովրդի լեզվով ասած հացվաստակելու ցորտիկ է, ասում է Փաշինյանը։ Այսպես պետք է ընկալի պետությունը ինքը իրեն, եւ այսպես պետք է ընկալեն քաղաքացիները իրենց պետությունը, որովհետեւ եթե պետության պետական եւ ժողովրդական ընկալումը սա չէ այդ պետական գույության հերանըկարը կասկածի տակ է հենց նման համակարքային ընկալման բացակայությունն է եւ եր պատճառը որ հայաստանի հարաբերական ավելի քան 1 միլիոն քաղաքացիներ բարեկեցության իրենց կենսական կարիքը հոգալու համար սկսած 90-ականների սկզբից հերացան իրացել են արտագաղթել են և արտագաղթում են Հայաստանի հանրապետությունից։ Հայաստանում մնալը շատ դեպքերում երկար տարիներ նույնացվել է ոչ բարեկեցիկ կյանքով ապրելու մտքին համակերպվելու հետ։ Երորդ հանրապետությունում ստեղծված այս սոցիալ հոգեբանությունը լրջագույն խնդիրներ է ստեղծել մեր երկրի համար, որտեղքում եւ ճեղքում եւ անդունդ է ստեղծել բարեկեցություն եւ հայրենիք, պետություն եւ բարեկեցություն հայրենիք եւ պետություն հասկացությունների միջեւ Հայաստանի հանրապետության պետական բյուջեն իրական Հայաստանն է, այսինքն այն Հայաստանը, որը գույություն ունի դե յուրե եւ դե ֆակտո։ Հայաստանի հանրապետության օրենսդրություննի սկզբան է իրական Հայաստանի հիմքի վրա, ձևավորված չէ եւ կարիք ունի փոփոխության վստահ է Նիկոլ Փաշինյանը։ Կառավարության ու ազգային ժողովի պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների օրենքների եւ կարգավորումների առանցքային խնդիրներից մեկը պետք է լինի Հայաստանի հանրապետության ավելու ավելի շատ քաղաքացիների համար օրինական աշխատանքով կամ գործունեությամբ հարստանալու հնարավորություն ստեղծելը շեշտում է նա։ Մենք պետք է լուծենք հետևյալ խնդիրը, որ հնարավորություն ստեղծենք, որ հայաստանի հարաբերությունում աշխատող, գործունեություն ծավալող ավելի-ավելի շատ մարդ հարստանա։ Հասկանանք, ոչ թե յոլա գնա Ալ հարստանա։ Մեր պետական կառավարման ամբողջ իմաստն ու նպատակը հետեւյալն է, որպեսզի ավելի ու ավելի շատ մարդ յոլա գնա։ Եվ սա է մեր իրականության առանցքային բնորոշումը։ Միջդեռ մենք մեր նպատակները պետք է ձևակերպենք, մեր խնդիրը պետք է լինի, որ ավելի ու ավելի շատ մարդ օրինական մրցակցային աշխատանքով հարստանալու իրական հնարավորություն ունենա։ Հայաստանի Հանրապետության 2025 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը ներկայացնում է ֆինանսների նախարարը։ 2025 թվականին կապիտալ ծախսերը կկազմեն մոտավորապես 733 միլիարդ դրամ, 5.4% ով ģերազանցելով 2024 թվականի կապիտալ ծախսերը։ Կապիտալ ծախսերը կկազմեն համախառն ներքին արդյունքի 6.6%, որը 24 թվականի պետական բյուջեով նախատեսված կապիտալ ծախսերի մակարդակին ավահասարը սակայն 24 թվականին սպասվող ծախսերի համեմատ ավել է 0.6%-ով։ Ծախսերի 55.8%-ն ուղղված է պաշտպանության ոլորտին։ 664.7 միլիարդ դրամ, որը 20%-ով գերազանցի 2024 թվականի պետական բյուջեյով պաշտպանության ոլորտին դրամադրված ծախսերը։ Մեր եւ բազմաթիվ միջազգային գործընկերների Հայաստանի Հանրապետության ԱնԱԻ համախառն երկրին արժունքի աճի պոտենցիալը բարձացել է միջինում 4.5-ից դառնալով 5.5%։ Այսինքն այն զարգացման ռայեկտորիան, որով մենք զարգանում է ինքնին 22 թվականը փոխվել է Հայաստանի տնտեսական աճը նստ կարավարության կանխատեսումների 2025 թվականին կկազմի 5.6% Բյուջեի պակասուրդը պայմանավորված вороշ ծախսերի առաջբերելու հանգամանքով կլինի 5.5% Այնուհետև միջնաժամկետում հասնելով 3%-ի կարավարության part-ը կավելանա ոչ մինչև 53.5% Այնուհետև միջնաժամկետում կբալանսավորվի 54.6%-ի մտակայքում Արևիկ Սարդարյան ար Mal